Հունիսի 13-ին օրվա երկրորդ կեսին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի իրազեկային զենքերից նախ կրակ բացեցին Սոտքի, ապա նաև Տրետուքի հատվածներում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, գիրառելով նաև ականանետ։ Հայկական կողմում տուժածներ չեղան, այն որ թշնամին ագրեսիայի էր նախապատրաստվում, պարզիցել պարզ էր։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը տևական ժամանակ գրեթե ամեն օր կեղծ լուրեր տարածեց նաև Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի կողմից հրադադարի խախտումների վերաբերյալ։ Նույն օրը երեկոյան պաշտպանության նախարարությունից հայտնեցին, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի իրազեկային զենքերից կրակ են բացել Երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Սրան դարձյալ նախորդել էր Ադրբեջանի պաշտպանության նախարարության ապա տեղեկատվությունը, որ տեղեկատվական հիմք էր ստեղծելու հայկական դիրքերի ուղությամբ կրակ բացելու համար։ Այդ ամենի հետևանքով վնասվեց քաղաքացիական ավտոմեքենա և օբյեկտ։ Թշնամին կրակ բացեց նաև Երասխում օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղությամբ, ինչի հետևանքով վիրավորվեցին գործարանի կառուցման շինարարական աշխատանքներում ներգրավված Հնդկաստանի քաղաքացիներ Մուհամմադ Ասիֆը և Միրհասան Սահաջանը։ Մեր աշխատակիցներից երկուսը ունեն բեկորային վնասվածքներ, երեք վիրահատվել են Արարատ բժշկական կենտրոնում, հիմա բավարարվիճակը փորձում են խոչընդոտել գործարանի կառուցումը, որովհետև թիրախավորում են տեխնիկային և աշխատող մարդկանց, ինչու համար էտել է պարզ, կարծում եմ, որովհետև իրանք չեն ուզում տնտեսական հզորացումը Հայաստանի։ Մենք վստահ ենք, որ մենք գտնվում ենք Հայաստանի ինքնիշխան տարածքում, և մենք, և մեր զինվորականները, զինված ուժերը ունենք հավաստիացումներ, և մենք էլ ենք հաստատակամ շարունակելու, չենք կանգնելու։ Նույն օրը Արցախի պաշտպանության նախարարությունից էլ հայտնեցին, որ Ադրբեջանի զինված ուժերը շփման գծի հյուսիսային, արևելյան և հարավ-արևմտյան ուղությամբ խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Իսկ հունիսի 14-ի առավոտյան ադրբեջանական կողմը հրաձգային զենքից կրակ բացեց Մաչկալաշեն և Ճարտար համայնքներում գյուղատնտեսական աշխատանքներ կատարող քաղաքացիական անձանց ուղությամբ։ Հաջորդ օրը հունիսի 15-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ծառայությունից հայտնեցին, որ առավոտյան ժամը 8:40-ի սահմաններում Ադրբեջանի սահմանապահ ծառայության մի խումբ զինծառայողներ Հակարիի կամրջի ուղությամբ առաջխաղացման փորձ են կատարել Հայաստանի Հանրապետության տարածքում դրոշ տեղադրելու նպատակով։ Հայկական կողմի ձեռնարկած միջոցների արդյունքում ադրբեջանցի զինծառայողների առաջխաղացման և Հայաստանի Հանրապետության տարածքում դրոշ տեղադրելու փորձը կանխվեց։ Հայաստան-Ադրբեջան սահմանի վերջին լարվածության վերաբերյալ Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հանդես եկավ հայտարարությամբ։ Եվրամիությունը ուշադիր հետևում է տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին, պետք է դադարեցնել կրակոցները բոլոր հատվածներում, կարևոր է պահպանել հանդիպումների դրական դինամիկան և բանակցությունների սեղանի շուրջ հասնել այնպիսի արդյունքների, որից կշահեն Հայաստանը, Ադրբեջանն ու ողջ տարածաշրջանը։ Նույն օրը պաշտպանության նախարարությունից հայտնեցին, որ օրվա երկրորդ կեսին Ադրբեջանի զինված ուժերը Կապանի հատվածում տեղակայված հայկական դիրքերի վրա կիրառել է անօթաչու թռչող սարք։ Հայկական կողմում տուժածներ չեղան։ Ավելի վաղ նույն գերատեսչությունից հայտնել էին, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել տեղի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, կիրառելով նաև ականանետ։ Իր հերթին ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ծառայությունը հայտնեց, որ ժամը 13:35-ին տեղի հատվածում Ադրբեջանի զինված ուժերի կրակի հետևանքով վիրավորում է ստացել սահմանապահ ծառայության զինծառայող 2002 թվականին ծնված Արթուր Ազրոյանը։ Վիրավորում ստացած զինծառայողին այս պահին վիրահատում են, վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Արցախի տեղեկատվական շտաբից էլ հայտնեցին, որ Հակարիի կամրջի մոտ տեղի ունեցած ադրբեջանական սադրանքից հետո Լաչինի միջանցքով բոլոր հումանիտար ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները Ադրբեջանի կողմից արգելվեցին։ Էլ ինչպես է լինում էթնիկ զտումը, արգելակվում է Լեռնային Ղարաբաղի հայերի սննդի, գազի, էլեկտրական էներգիայի մատակարարումը, գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիները թիրախավորվում են կրակահերթերով, արգելակված է տեղաշարժի հնարավորությունը, նույնիսկ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող Հայաստանի տարածքի վրա հարձակումներով Ադրբեջանը Կովկասում հետագա ապակայունացման վտանգ է ստեղծում։ Այս մասին Թվիթերում գրառում կատարեց Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնը։ Երասխի տեղի ուղությամբ կրակ բացելը Հակարիի կամրջի ուղությամբ առաջխաղացման փորձերը և առհասարակ Ադրբեջանի կողմից վերջին օրերի գործողությունները նաև եղան Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի ուշադրության կենտրոնում։
Միացյալ Նահանգները մտահոգված է իրավիճակով եւ մենք շարունակում ենք երկու կողմերին հորդորել միասին աշխատել եղած տարաձայնությունները հաղթահարելու համար։ Ընդհանրապես, ինչպես գիտեք, մենք հավատում ենք, որ համաձայնությունը շարունակում է հասանելի լինել եւ մենք անհամբեր սպասում ենք երկու կողմերին համոզելու առաջ շարժվել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը դատապարտեց Ադրբեջանի զինված ուժերի սադրանքը Երազխ բնակավայրի մոտ տեղակայված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դիրքերի եւ քաղաքացիական նշանակության օբյեկտների նկատմամբ։ Տեղում իրավիճակին ծանոթանալու համար Երազխ այցելեցին Հայաստանում հավատարմագրված դիվանագետները։ Մարդու իրավունքների պաշտպանան Աիտ Մանասյանն էլ Երազխում եղավ ադրբեջանական զինված ուժերի ագրեսիայի հետևանքով մարդու իրավունքների խախտումները հաստատող փաստեր եւ ապացույցներ տեղում հավաքագրելու, բնակիչներին հանդիպելու եւ մտահոգ խնդիրներին ծանոթանալու համար։ Ադրբեջանական կողմն այս ողջ ընթացքում շարունակ տարածեց ապատեղեկատվություն, թե իբր հայկական կողմը խախտում է հրադադարը, այդ կերպ հիմք ստեղծելով նոր սադրանքների։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։